երկու քաղաքականություն են, որ հայտարարել են, որ ակտիվ գործողություններ են անցնում ռեժիմի դեմ։ Մեկի ղեկավարը Զարուհի Փոստանջանն է, ում հետ 10 տարվա ճանապարհ եմ անցել, ով հիմա իր ուժն է ստեղծել ու հայտարարել է, որ կռիվ ունի։ Զարուհին լսեցի երեկ, հայտարարեց, որ պետք է ամբողջ ժողովուրդը դուրս գա, որպեսզի կարողանանք փոխել այս վիճակը։ Եվ լրագրողի այն հարցին, թե արդյոք քաղաքական ուժերը, որ արդեն հայտարարել են պայքարի մասին, միավորվելու եք, Զարուհին ասեց, որ ես կարևորում եմ ժողովրդի հետ միավորումը։ Բնականաբար բոլորս էլ որևիցե քաղաքական գործիչ, հանրային գործիչ մենակով ոչ մի բան չի կարող անել։ Բնականաբար մենք նայում ենք դեպի ժողովուրդը ու ժողովրդով ենք պայմանավորում հաջողության հասնելը։ Բայց սիրելի Զարուհի, ժողովուրդը չի սիրում անջատ կռիվներ։ Ժողովուրդը խնդիր է դնում, սա ես չեմ դնում, ժողովուրդը խնդիր է դնում, ես բարձրացնում եմ այդ խնդիրը, պետք է միավորվենք, ոչ թե ասում եմ Զարուհի արիստեղ պայքարենք, չէ, ասա որտեղ ես հարմար գտնում, հանդիպենք, խոսենք, պայմանավորվենք Սերժի հեռացնելու, այս համակարգը հեռացնելու շուրջ։ Երկրորդը դիմում եմ Նիկոլ Փաշինյանին իր կուսակցությանը, ով քիչ առաջ այստեղ էր, հավանաբար էլի այստեղ է, բայց այս պահին չեմ տեսնում։ Սիրելի Նիկոլ, մենք բոլորս ունենք տարաձայնություններ տարբեր հարցերի շուրջ, ես վստահ եմ, որ այդքան հասուն կգտնվենք բոլորս, որ բոլոր տարաձայնությունները կդնենք մի կողմ և ժողովրդին ցույց կտանք այդ միասնությունը։ Սա անհրաժեշտություն է։ Մենք բոլորս կշերքի վրա պետք է դնենք մի բան, իրար կարողա չենք սիրում, հա, չնայած մեծ հաշվով մարդ ենք ու մեր առաքելությունը իրար սիրելն է, բայց կարող է համաձայն չենք շատ հարցերով, բայց կշերքի վրա պետք է դնենք, արդյոք ուզում ենք, որ Սերժ Սարգսյանը իր ռեժիմով շարունակի Հայաստանը գլորել անդունդը, թե ուզում ենք այս վիճակից դուրս գալ, թե ուզում ենք այդ վիճակ փոխել, եթե ուզում ենք, խնդրանքս քեզ էլ, եկեք միասնական օրակարգ ձևավորենք, չեմ ասում եկեք մեր հարավակին մասնակցեք, կամ չեմ ասում մենք գանք ձեր հարավակին մասնակցեք, ժողովուրդը այլևս ելույթների, իշխանությանը քննադատությունների կարիքը չունի, ժողովուրդը բոլորիցս լավ գիտի, թե ով է Սերժի իր համակարգով և ինչ չարիք է մեր համար, դրա համար ինչու առանձնացրեցի ես երկուսին, կրկնում եմ մի բանի համար, այս երկու ուժերը արտահայտվել են, որ պայքար են տանելու, եկեք միավորենք, խփենք նույն կետին, ճակտանք ռեժիմը, հասնենք հաջողության, այլ ճանապար չեմ տեսնում։ Եթե ուզում ենք բազմահազարանոց, 100,000-ներ էստեղ լինեն, այլ տարբերակ չունենք, քան միավորվելը։ Հաղթանակ, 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 Սիրելի ժողովուրդ, հարցնում եմ,
գնում ենք երթի։ Ուրեմն պատրաստվեք։ Հյուսիսային պողոտայով, Աբովյան փողոցով, Հանրապետության հրապարակով, Վազգեն Սարգսյան փողոցով վերադառնալու ենք Մաշտոցի պողոտայով եւ այստեղ։ Եվ մինչ այդ երկու հայտարարություն եւս։ Առաջինը, չենք մոռանում, որ Սփյուռքում այս պահին կա մի գործող կառույց, որը ոչ թե կազմակերպում է տարվա մեջ մի անգամ ցեղասպանության օրը երթ, այն ամեն օր մտահոգված է Հայաստանի ներկայով, դա հայկական վերածնունն է։ Բնականաբար գիտենք, որ մյուս հայկական վերածնունդը, որը որ հասկացավ, որ իրական հայկական վերածնունդը իրանք չեն, ու նորից օեկ դառան, իրենց մասին չէ։ Երկրորդ հայտարարությունը, որ Գրիշա Վիրապյանը նույնպես միացել է շարժմանը իր համախոհներով, ողջունում են Գրիշա Վիրապյանին։ Եվ վերջում, հաջորդ հանավակը, հաջորդ ուրբաթ, ժամը 18:30, հաջորդ ուրբաթ, ժամը 18:30, բայց հույս կունենամ, մինչև հաջորդ հանավակը,